Բարև ձեզ, այսօր անդրադառնում են գործազրկությանը։ Ժամանակակից աշխարհում համաշխարհային տնտեսական ճգնաժամի պայմաններում բնակչության զբաղվածության ապահովումը դարձել է պետության առջև ծառացած առավել սուր և հրատապ խնդիրներից մեկը։ Եվ պատահական չէ, որ գլոբալ ռիսկերի տասնյակում գործազրկության կամ ոչ լրիվ զբաղվածության ռիսկը զբաղեցնում է երկրորդ տեղը։ Գործազրկության մակարդակը գնահատելու համար տվյալ պետությունում գրանցված գործազրկների թիվը հարաբերում է տնտեսապես ակտիվ բնակչության թվականակին և այն արտահայտում տոկոսներով։ Այսինքն, գործազրկության մակարդակը ցույց է տալիս, թե տվյալ պետությունում տնտեսապես ակտիվ բնակչության որ տոկոսն է գործազրկ։ 2015 թվականին ամբողջ աշխարհում գործազրկների ընդհանուր թիվը գերազանցել է 197 միլիոնը։ Վերջինս նախաճգնաժամային համարվող 2007 թվականի համեմատ ավելացել է մոտ 27 միլիոնով։ Որոշ պետություններում գործազրկությունը նվազման տենդենց է զբաղեցնում, բայց զարգացող և անցումային տնտեսությամբ երկրներում գործազրկության մակարդակը մտահոգության տեղիք է տալիս։ Գործազրկությունը աճում է այնպիսի երկրներում, ինչպիսին է Չինաստանը, Բրազիլիան, նավթ արտահանող երկրները։ Միաժամանակ նշված երկրներում զբաղվածությունը աճում է ստվերային հատվածում, այսինքն, չունենալով աշխատանք, մարդիկ համաձայն են աշխատելու ցածր վարձատրությամբ և նույնիսկ առանց պաշտոնապես գրանցվելու։ Մտահոգիչ է նաև այն փաստը, որ առաջկա տարիներին գործազրկության նվազման միտում չի նախատեսվում, իսկ ավելի կոնկրետ կանխատեսվում է, որ 2016 թվականին գործազրկների թիվը նախորդ տարվա համեմատ ավելանալու է 2.5 միլիոնով, իսկ 2017 թվականին 1.1 միլիոնով։ Ընդհանուր առմամբ գործազրկության ցուցանիշը 10 և ավելի տոկոսը գերազանցելու դեպքում այն համարվում է տնտեսության համար վտանգավոր գործոն։ Դրան զուգահեռ աշխարհում թերևս կան պետություններ, որտեղ գործազրկության մակարդակը գերազանցում է նույնիսկ 90%-ը։ Այժմ ներկայացնենք աշխարհում ամենաբարձր գործազրկության մակարդակ ունեցող երկրները։ Առաջին տեղում է Զիմբաբվեն, որտեղ գործազրկությունը կազմում է 95%։ Այն համարվում է աշխարհի ամենաաղքատ պետություններից մեկը։ Երկրորդ տեղում է Լիբերիան, որտեղ տնտեսապես ակտիվ բնակչության 90%-ը գործազրկ է։ Երրորդ տեղում է Բուրկինա Ֆասո զարգացող պետությունը, որտեղ գործազրկության ցուցանիշը կազմում է մոտ 77%։ Նախկին խորհրդային միության անդամ երկիր Թուրքմենստանում գործազրկության մակարդակը հատել է 60%-ի սահմանը։ Գործազրկության բարձր ցուցանիշով աշխարհում 5-րդ տեղում է Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը, որտեղ գործազրկության մակարդակը կազմում է 53%։ Ընդ որում նման իրավիճակը այս պետությունում զարմանալի է, քանի որ երկիրը համարվում է բնական պաշարներով հարուստ պետություն, իսկ տնտեսության զարգացմանը խոչընդոտել են երկրի ներքին քաղաքացիական պառակտումները։ 6-րդ տեղում է Սենեգալը 48% գործազրկության մակարդակում։ Նեպալը գործազրկության մակարդակով աշխարհում 7-րդն է, որտեղ նշված ցուցանիշը կազմում է 46%։ Իսկ եվրոպական միակ պետությունը, որը հայտնվել է գործազրկության բարձր մակարդակի տասնյակում, Բոսնիան և Հերցեգովինան է, որտեղ գործազրկության մակարդակը կազմում է 44%։ Հայիթին զբաղեցնում է 9-րդ տեղը 41% գործազրկության մակարդակով, իսկ առաջին տասնյակը եզրապակում է Քենիան, որտեղ գործազրկության պաշտոնական գրանցված մակարդակը կազմում է մոտ 40%։ Պետք է նշել նաև, որ հիմնականում այն պետություններում է գործազրկության ռիսկը բարձր, որի տնտեսությունը կենտրոնացված է որոշակի կոնկրետ ճյուղի վրա։ Մասնավորապես, նշված պետությունների մեծամասնությունների տնտեսությունները կենտրոնացված են ագրարային ոլորտի վրա։ Եվրոպական տարածաշրջանի պետություններում գործազրկների ընդհանուր թիվը 2016 թվականի սկզբի դրությամբ կազմել է 16.7 միլիոն մարդ, ընդ որում ամենաքիչ գործազրկները գրանցված են Գերմանիայում, որտեղ գործազրկության մակարդակը կազմում է 4.5%, իսկ Հունաստանում և Իսպանիայում գործազրկության մակարդակը ամենաբարձրն է։ Նշված պետություններում գործազրկության մակարդակը անցած տարվա վերջի դրությամբ կազմել է համապատասխանաբար 24.5% և 20.8%։ Հայաստանի տնտեսության զարգացման ներկայիս փուլում կարևոր խոչընդոտ գործոնը համարվում է գործազրկության բարձր մակարդակը։ Նշված ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում անցած տարվա վերջին կազմել է 18%։ Սա իհարկե համարվում է բավականին բարձր ցուցանիշ։ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների շարքում Հայաստանի ցուցանիշը համարվում է ամենաբարձրը։ Եթե անդրադառնում եք տնտեսական միության անդամ պետություններում արձանագրված պաշտոնական տվյալներին, ապա պատկերը հետևյալն է։ Ղրղստանում գործազրկությունը կազմում է 8%, Բելոռուսում 6.1%, Ռուսաստանի Դաշնությունում 5.3%, իսկ Ղազախստանում 4.9%։ Ընդ որում պետք է նշենք, որ թվարկված գործազրկության ցուցանիշները պաշտոնական վիճակագրության կողմից իրականացված հաշվարկներն են։
Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում նկատվում է նաև տնտեսապես ակտիվ բնակչության թվականակի նվազում։ Անցած 5 տարիներին Հայաստանի Հանրապետությունում տնտեսապես ակտիվ բնակչությունը նվազել է մոտ 90,000-ով, իսկ զբաղվածների թիվը նվազել է մոտ 52,000-ով։ Ինչ վերաբերում է գործազրկության կառուցվածքին, ապա Հայաստանի Հանրապետությունում գործազրկների մոտ 19%-ը կազմում են միջին մասնագիտական կրթություն ունեցող անձինք, 18%-ը միջնակարգ կրթությամբ են, իսկ 17%-ը բարձրագույն կրթություն ունեցող անձինք։ Իսկ տարիքային առումով գնահատելիս պարզվում է, որ գործազրկների թիվը մեծ է հատկապես մինչև 30 տարեկան անձանց շրջանում։ Աշխատանքի միջազգային կազմակերպությունը պարբերաբար հրապարակում է զբաղվածության ոլորտում առկա միտումները։ Այսպես, փորձագետների կանխատեսումների համաձայն, արդեն 2019 թվականի դրությամբ գործազրկների թիվը աշխարհում ավել կլինի 15 միլիոնով, այսինքն ընդհանուր գործազրկների թիվը կկազմի մոտ 212 միլիոն։ Իսկ դրանից հետո կանխատեսվում է, որ տարեկան գործազրկների թիվը հնարավոր է ավելանա մոտ 8 միլիոն մարդով։ Գործազրկության խնդիրը առավել հրատապ է դառնում զարգացող երկրներում, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունում, Լատինական Ամերիկայի երկրներում, Արաբական և Աֆրիկյան պետություններում։ Բացի դրանից, գնալով գործազրկության խնդիրը սրվում է նաև Եվրոպական տարածաշրջանում, որը հիմնականում պայմանավորված է մեծածավալ միգրանտների հոսքով դեպի Եվրոպա։ Իսկ ինչ վերաբերում է աշխատուժի նկատմամբ պահանջարկին, ապա այժմ մեծ պահանջարկ կա ցածր որակավորում ունեցող աշխատուժի նկատմամբ, ինչպես նաև բարձր պահանջարկ կա տեղեկատվական ոլորտում բարձր որակավորում ունեցող աշխատուժի նկատմամբ։ Իսկ միջին որակավորում ունեցող աշխատուժի, օրինակ գրասենյակային աշխատողների նկատմամբ, պահանջարկը իջնում է։ Արցախի Հանրապետությունում 2015 թվականի վիճակագրական տվյալների համաձայն տնտեսապես ակտիվ բնակչությունը կազմել է 63,400 մարդ, որից զբաղվածների ընդհանուր թիվը կազմում է 62,200 մարդ, իսկ պաշտոնապես գրանցված են եղել մոտ 1,200 քաղաքացի։ Հատկանշական է այն, որ գրանցված գործազրկների մոտ 95%-ը կանայք են, գործազրկության պաշտոնական մակարդակը 2015 թվականի դրությամբ կազմել է մոտ 2%, ընդ որում նշված ցուցանիշը հաշվարկվում է 5 ընդունելով պաշտոնապես գրանցված գործազրկների, սակայն իհարկե իրականում գործազրկությունն ավելի բարձր է, և միանշանակ ցանկալի կլիներ, որ յուրաքանչյուր պետությունում պաշտոնական և ոչ պաշտոնական գործազրկության մակարդակները լինեին միևնույն հարթության վրա։ Այսօր այսքանը, ստեսություն։